Ինչպես եւ կանխատեսում էինք, օրերս հայկական ուժերն Արցախում գերեվարել են հերթական սիրիացի վարձկանին։ Որքան կրճատվում է կողմերի միջև մարտական գործողությունների տարածությունը, այնքան մեծանում է դրանցում ներգրաված անձնակազմի գերեվարման հավանականությունը։ Եվ քանի որ թուրքական հրամանատարությամբ գործող ադրբեջանական բանակը շատ դեպքերում որպես թնդանոթային միս առաջին պլան է մղում հենց սիրիացի վարձկաններին, սպասելի էր, որ նրանցից շատերը կհայտնվեն հայկական ուժերի ձեռքում։ Մենք արդեն մանրամասն անդրադարձել ենք առաջին գերեվարվածի պատմությանը, ինչպես նաև ներկայացրել Սիրիայի տարածքում վարձկանների հավաքագրման որոշակի բնակ կավայրերում նրանց կենտրոնացման, հետո սկզբում Թուրքիա, այնուհետև Ադրբեջան տեղափոխման լոգիստիկ սխեմաներին, որոնք ապացուցում էին, որ գործընթացն իրականացվում է Թուրքիայի եւ Ադրբեջանի քաղաքական ղեկավարության անմիջական վերահսկողության ներքո։ Այս դեպքը հաստատի հերթական վկայությունն է։ Յուսեֆ Ալաբեդ Ալհաջի, գերեվարված երկրորդ սիրիացին, որի պատմությունը գրեթե կրկնում է առաջինին։ Յուսեֆը սիրիական Իդլիբի գյուղերից մեկից է, 32 տարեկան է, Ադրբեջան մեկնելու և ամսական $2000 վաստակելու հնարավորության մասին լսել է իր ծանոթից, Աբու Ահմադից։ Աբու Ահմադն ինձ առաջարկեց գումարի դիմաց գնալ Ադրբեջան։ Ես նրան հարցրեցի, թե ինչ նպատակով։ Աբու Ահմադն ասաց, որ զորավարժություններ են անցկացվում, զորավարժություններին մասնակցելու համար ինձ պետք է վճարեին ամսական $2000 ամն դոլար։ Իմ ընտանիքի անդամները, կինս, հայրս, դեմ էին, որ ես գնայի, եղբայրներս տեղյակ չեն եղել այդ մասին։ Աբու Ահմադն ասաց, որ ուրիշ երիտասարդներ էլ կան, Հարևան Սարարիֆ և Սահամն գյուղերից էին, որոնց մի մասն արդեն մեկ ամիս է, ինչ գտնվում են Ադրբեջանում։ Այնուհետև գործի է դրվել արդեն դասական դարձած սխեման։ Առաջարկություն ընդունողներին հրահանգվել է նշված օրը լինել նշված վայրում, ամենակարևորը չունենալով անձը հաստատող փաստաթուղթ։ Ու եթե առաջին գերեվարվածի պարագայում վարձկանների կենտրոնացման առաջին վայրը թուրք-սիրիական սահմանային Քիլիս բնակավայրն է եղել, ապա Յուսեֆին և իր խմբին սկզբում տեղափոխել են Բաբալ Սալամ անցակետ։ Այստեղ առաջարկն ընդունածներից ընտրել են տարիքի և առողջական առումով առավել մրցունակներին, ձևավորել 500 հոգանոց խումբ։ Իդեպ, այստեղ մենք նորից հանդիպում ենք առաջին գերեվարվածի պատմությունից արդեն ծանոթ Սուլեյման Շահ Ահաբեգչական խմբավորման հրամանատար Աբու Համշային։ Ընտրությունն անցածներին մի քանի օր անց սկսել են տեղափոխել Ադրբեջան։ Նշված անցակետով մենք հատել ենք Սիրիայի Արաբական Հանրապետության և Թուրքիայի Հանրապետության սահմանը։ Թուրքիայի Հանրապետության սահմանը հատելիս, այնտեղ անցակետը հսկում էին ազգությամբ թուրք զինվորական և քաղաքացիական հագուստով անձինք, ովքեր մեզ ոչինչ չեն հարցրել, անցագրերը չեն ստուգել, միայն հաշվել են։ Ավտոբուսներով 2.5 ժամ ճանապարհ անցնելուց հետո մենք հասել ենք առաջին օդանավակայան, որը քաղաքացիական էր, մեզանից ոչ ոք անձնագիր կամ այլ փաստաթուղթ չի պահանջել, մեզ հարցեր չեն տվել, այնտեղ կային թուրք զինվորականներ, մենք 500 անձով արագ կերպով նստել ենք երկու քաղաքացիական ինքնաթիռներ, որոնք կրում էին Թուրքիայի դրոշը, ինքնաթիռները վայրեջք են կատարել քաղաքացիական օդանավակայանում, որտեղ մեզ կրկին ոչ ոք ոչինչ չի հարցրել, փաստաթուղթ չեն պահանջել, այնտեղ մեզ բոլորիս նստեցրել են մեծ քաղաքացիական օդանավ, որը Ադրբեջանի դրոշն էր կրում, նշված ինքնաթիռը վայրեջք է կատարել Ադրբեջանում։ Արդեն ծանոթ սխեմայով թուրք և ադրբեջանցի զինվորականների աչալուրջ վերահսկողության ներքո Սիրիայից հավաքագրված վարձկանները տեղափոխվել են ադրբեջանական բանակի զորամասերից մեկը, որտեղ նրանց հատուկ համարներով զնոցներ են բաժանել, ադրբեջանական բանակի համազգեստ տվել, բացատրել իրենց խնդիրները, մանրամաս են հրահանգավորել և նախապատրաստել բուն մարտական գործողությունների։ Նշված վայրում ադրբեջանցի և թուրք զինվորականներն անցկացնում էին մարտական պատրաստության պարապմունքներ, զորամասում մեր ղեկավարը հանդիսանում էր Շեյխ Իբրահիմը, երրորդ օրը նշված վայրից Շեյխ Իբրահիմի հետ մենք միասին դուրս ենք եկել և գնացել ենք մեկ այլ զորամաս, որը գտնվում էր 4 ժամ հեռավորության վրա։ Երկրորդ զորամասում էին գտնվում Շեյխ Իբրահիմն ու Աբու Համշան, մոտ 5 անձ զինված ատրճանակներով շրջում էին նրանց հետ, ինչպես նաև նշված զորամասում էին գտնվում ևս 500 հոգի սիրիացի արաբներ, ովքեր կրկին գումարի դիմաց էին եկել կռվելու։ Բացի այդ, նշված վայրում կային թուրք և ադրբեջանցի զինվորականներ, ովքեր շփվում էին Շեյխ Իբրահիմի և Աբու Համշայի հետ։ Աբու Համշան հանդիսանում է խմբավորման ղեկավարը, նա էր ղեկավարում Սիրիայից Ադրբեջան եկող վարձու զինվորականներին և պատասխանատու էր նրանց համար։
Մեզ խմբերի էին բաժանել։ Աբու Համշան մեզ ասում էր, որ ոչ մի անձի կյանք չխնայենք, ասում էր, որ բոլոր հայերին պետք է մորթենք, սպանենք։ Այդ ընթացքում թուրք և ադրբեջանցի զինվորականներ էին գալիս և մեզ նույնպես նման հրամաններ էին տալիս, որ բոլոր հայերին պետք է սպանենք, մորթենք։ Աբու Համշան, ինչպես նաև թուրք և ադրբեջանցի զինվորականները, ովքեր գալիս էին մեզ մոտ, ասում էին, որ մեզանից յուրաքանչյուրը, ով հայի գլուխ կկտրի, յուրաքանչյուր կտրած գլխի համար կստանա 100 ԱՄՆ դոլար։ Նշեմ նաև, որ մենք զինված էինք նաև երկար դանակներով։ Յուսեֆի ցուցմունքներում նույնպես արկա է վարձկաններին հոգեմետ դեղամիջոցներ բաժանելու դրվագը։ Արցախի դեմ կռվող ադրբեջանցի զինվորականների եւ վարձկանների կողմից թմրանյութեր օգտագործելու փաստը բազմիցս ապացուցվել է նրանց դիակների մոտ գտնված դեղամիջոցներով։ Ադրբեջանական բանակի զորամասում մոտ 1 շաբաթ մնալուց հետո Յուսեֆին եւ իր խմբի անդամներին տեղեկացրել են, որ գիշերը պետք է մեկնեն մարտական առաջադրանքի, հատուկ նշելով, որ հանդիպած հայերի հետ պետք է հնարավորինս դաժան վարվել, խոստանալով ամեն հայի գլխի համար հավելյալ 100 դոլար վճարել։ 7-րդ օրը, առավոտյան ժամը 4-ին, մենք 150 անձով Աբու Համշայի և Շեյխ Իբրահիմի հրամանով դուրս ենք եկել, նստել ենք պիկապ տեսակի ավտոմեքենաներ և շարժվել ենք։ Պիկապներից իջնելուց հետո մոտ 7 կիլոմետր ոտքով քայլել ենք։ Մեզ հանձնարարվեց միմյանց միջև շուրջ 6 մետր հեռավորությամբ շարք կանգնենք։ Մեզ արգելված էր խոսել, ձայն հանել։ Միայն ձեռքով պետք է միմյանց նշան տայինք իրար հետ խոսելու համար։ Մեզ ուղեկցել են Շեյխ Իբրահիմն ու երկու ադրբեջանցի զինվորականներ։ Շեյխ Իբրահիմը մեզ ասել էր, որ մեր դիմացի հայկական գյուղը պետք է գրավենք, իսկ այնտեղի քաղաքացիական անձանց ու զինվորականերին պետք է մորթենք։ Երբ մոտեցանք հայկական գյուղին, մեզ վրա սկսեցին կրակել, բացի դրանից մեր ուղությամբ ականներով կրակում էին, դրանք պայթում էին, այդ ընթացքում մեզանից 15 հոգի սպանվեց, գործողությունը ձախողվեց և մենք ստիպված փախանք լեռները։ Ինչպես եւ առաջին գերեվարվածի պարագայում Յուսեֆի ճակատագիրը բնականաբար ոչ զինակից վարձկաններին, ոչ էլ առավել եւս ադրբեջանական զինվորականներին բացարձակ չի հետաքրքրել։ Մի քանի օր մնալով այդ վիճակում նրանք գտել են հայկական ստորաբաժանումները։ Սիրիացու գերեվարման կադրերը լայն տարածում էին ստացել համացանցում։ Հենց այդ պահից սկսած Յուսեֆի կյանքն ապահովագրվել է։ Նրան ցուցաբերվել է անհրաժեշտ օգնություն, ինչի շնորհիվ վիրավոր սիրիացու կյանքը հաջողվել է փրկել։ Եվ պատահական չէ, որ հայերին սպանելու եկած, բայց հայերի շնորհիվ փրկված Յուսեֆը հիմա կոչ է անում իր հայրենակիցներին հրաժարվել Արցախի դեմ կռվելու առաջին հայացքից գայթակղիչ թվացող առաջարկից։ Ադրբեջանցիները հայերին կոչում են անհավատներ, բայց իրենք են անհավատները։ Մենք ենք անհավատները, որ եկանք այս բարի մարդկանց դեմ։ Ես 5 օր վիրավոր վիճակում մնացի, ինձ ոչ ոք օգնություն չցուցաբերեց, իսկ հայերն ինձ օգնեցին և իմ վերքերը բուժեցին։ Կարելի է վստահաբար պնդել, որ առաջիկայում նմանատիպ պատմություններ էլի կլինեն։ Մի բան ակնհայտ է, վարձկանների հավաքագրումն ու տեղափոխումը արցախյան մարտական գործողությունների գոտի իրականացվում է Թուրքիայի և Ադրբեջանի բարձրագույն իշխանության անմիջական գիտությամբ և վերահսկողությամբ, և վերածվել է յուրօրինակ հոսքագծի։ Դա այլևս անհերքելի է։